Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և շահագրգռված է միջալուց, ես էլ շատ կարևոր, բացել տարածաշրջանային կոմունիկացիաները, այսինքն մենք պատրաստ ենք արդյոք բացել մեր ճանապարհները Ադրբեջանի և Թուրքիայի համար, այո, պատրաստ ենք և ինչպես արձանագրվել է, դա պետք է տեղի ունենա Հայաստանի ինքնիշխանության, իրավազորության հիման վրա, հավասարության և փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ օրինակ ոչ մի երրորդ ուժ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի նկատմամբ վերահսկողություն պետք է չունենա։ Հայաստանի Հանրապետության սահմանները հատելու ժամանակ պետք է գործեն Հայաստանի սահմանապահ ծառայությունները, մաքսային ծառայությունները, Հայաստանի Հանրապետության իրավազորության և հայտնի սկզբունքների հիման վրա։ Օրինակ, մեզ ասում են, որ Եռակոմ հայտարարության մեջ գրած է, որ անվտանգությունը պետք է ապահովի Ռուսաստանի դաշնությունը։ Ես ասում եմ, Եռակոմ հայտարարության մեջ այդպիսի բան գրված չի։ Դա հրապարակային փաստաթուղթ է, եկեք կարդանք, որևէ ամբողջ ընդհակառակը նշված է, որ անվտանգությունը երաշխավորվում է։